Ողջ աշխարհում 90-ականներին թնդում էր ականավոր իլյուզիոնիստի Դեյվիդ Սեթ Կոտկինի անունը։ Նա հատուկ տուփով ընկել է Նիագարայի ջրվեժը, շղթաներով կապված անցել չինական պատի միջով, առանց տեսանելի մալուխների սավառնել բեմի վերևում, ինչպես այդ ամենը նրան հաջողվել ոչ ոքի հայտնի չէ։ Հնարքներից բացահայտվել է միայն մեկ այն էլ դատարանի պահանջում ասամբ։ Ողջույն։ Այսօր խոսելու ենք աշխարհի ամենահայտնի աճպարարներից մեկի՝ Դեյվիդ Կոպերֆիլդի կյանքի ամենաարտասովոր փաստերի ու դրվագների մասին։ Հայտնիության աճին զուգընթաց մեծանում էին նաև նրա հնարքների ու պատրանքների ծավալները։ 1990-ականներին Կոպերֆիլդն արդեն ամսական ցուցադրում էր 50 ներկայացում։ Նրա յուրաքանչյուր կատարման ժամանակ աշխատում էր մոտավորապես 300 հոգանոց թիմ, այդ թվում մի քանի տասնյակ ինժեներ։ Ռեկվիզիտներով բեռնված հսկայական մեքենաները սահմանները հատում էին առանց ստուգման ու հատուկ անցումներով, որպեսզի պահպանեն իլյուզիոնիստի գաղտնիքները։ Դեյվիդ Կոպերֆիլդը դա ժամանակի լեգենդն է։ Ամեն դարաշրջան մենք ունեցել ենք լեգենդներ, ասենք Ռոբերտ Ուդենը, Հարի Հուդինին, հա, մեր հայրենակից Հարություն Հակոբյանը նույնպես լեգենդներ են եղել։ Հիմա այս ժամանակակից լեգենդը դա Դեյվիդ Կոպերֆիլդն է։ Դեյվիդ Կոպերֆիլդը եղել է շատ աճպարարների մոտիվացիայի աղբյուրը։ Օրինակ Սաֆրոնով եղբայրները մոգության աշխարհով տարվել են նրա շոուները դիտելուց հետո։ Կոպերֆիլդը եղել է նաև մի քանի մուլտֆիլմերի երեխաների համար շատ սիրելի գլխավոր հերոսների նախատիպը, որոնք ըստ սյուժեների կարողանում էին թռչել օդում կամ օժտված են կախարդական հնարքներ գործելու ունակությամբ։ Դեյվիդ Կոպերֆիլդն աշխարհին զարմացրեց այնպիսի մասշտաբային հնարքներով, ինչն իրենից առաջ ոչ ոք չէր համարձակվել կատարել։ Ամսական ունենում էր մինչև 50 ելույթ արագորեն կուտակելով զգալի կարողություն։ Կոմերցիոն առումով Կոպերֆիլդը համարվում էր ամենահաջող աճպարարը ոլորտի ողջ պատմության ընթացքում։ Նա սահմանել է 11 ռեկորդ, որոնք գրանցված են Գիննեսի ռեկորդների գրքում։ Կոպերֆիլդին իսկապես հաջողվել է հազարավոր մարդկանց հավատացնել, որ իր գործած հնարքներն ու կախարդանքն իրական են։ Շատերի համար մեծագույն իլյուզիոնիստ ու հիպնոսիստը, իսկ ոմանց համար ընդհանրապես սովորական խաբեբան, առավել հայտնի դարձավ, երբ էկրաններին հայտնվեց իր հեռուստանախագծով։ Այն հեռարձակվում էր ABC հեռուստալիքով, կոչվում էր Դեյվիդ Կոպերֆիլդի կախարդանքը և ուներ բարձր վարկանիշ։ Ինքը Դեյվիդ Կոպերֆիլդը, քանի որ շոու հասկացողությունը դա կապված է շատ մեծ և մտածված պրոդյուսերական աշխատանքի արդյունքը դա, ու չեմ վախենակ ասեմ, ինքը շատ բեմական կերպար էր և նույնիսկ կարող է իրան պրոդյուսերները հենց իրան էին ընտրել, որպեսզի Դեյվիդ Կոպերֆիլդ թե անունը, թե շոուն կայանա, որովհետև նման մեծ գումարներ ծախսել և ստանալ այդ պատկերները, այդ ֆանտաստիկ մարդու աչքին անսովոր բաները, դա բացի շնորհքից նաև շատ մեծ պրոդյուսերական աշխատանք է։ Ինքը լինելով Դեյվիդ Կոպերֆիլդ անուն, ձեռք բերելով իր անունը, բայց նրա հետ մեծ աշխատանք են տարել հենց պրոդյուսերները, որովհետև ինքը շոու հասկացողությունը դա կախված է գումարի հետ, աշխատանքի հետ, և յուրաքանչյուր աշխատանք պետք է գումար լինի և պետք է վարձատրվել, իսկ դա արդեն ֆանտաստիկ թվերի մասին ենք խոսում, ինչ արում էր Դեյվիդ Կոպերֆիլդը։ Մեծ իլյուզիոնիստի ընտանեկան արմատները գալիս են Օդեսայից, որտեղ ծնվել է նրա հայրական պապը։ Դավթիմայրը եղել է Երուսաղեմից։ Գերմանուկ հասակից Կոպերֆիլդն օժտված է եղել արտասովոր հիշողությամբ։ Նա անգիր իմացել է Թորան, հրեական սուրբ օրենքների գիրքը։ Կախարդության և աճպարարության հանդեպ Կոպերֆիլդի գիրքը սկսվել է այն պահից, երբ 4-ամյա Դավթին պապը քարտերով հնարք է ցույց տվել, որը երեխան անմիջապես կրկնել է։ Իսկ 7 տարեկանում Կոպերֆիլդն արդեն կատարում էր իր հորինած հնարքները։ 1956 թվականի սեպտեմբերի 16-ին ծնվեց հագուստի խանութի սեփականատեր Հայման Կոտկինի և ապահովագրական գործակալ Ռեբեկայի որդին Դեյվիդը։ Հրեական այս ընտանիքն ապրում էր Նյու Ջերսի նահանգում գտնվող Մետաչեն քաղաքում։ Դեյվիդը դեռ մանկուց հետաքրքրվում ու հիանում էր առեղծվածային երևույթներով։ Ընդամենը 12 տարեկանում նա արդեն ամերիկյան մոգերի ընկերության անդամ էր և համարվում էր արհեստավարժ իլյուզիոնիստ։ Իրականում չգիտեմ, ովքեր գիտեն թե չէ, բայց Դեյվիդ Կոպերֆիլդի անունը իրական անունը այլ է՝ Դեյվիդ Սեթ Կոտկին, ու
Na versele grecan kechzanun, Charles Dickens-i, ստեղծագործություններից մեկի, David Copperfield-ի կերպարից. Ու այդպես մի անգամ կարդացել եմ այդպես իր մասին հետաքրքիր փաստերի մեջ, որ ասում է ասել է, որ երբևէ չեմ կարդացել ստեղծագործությունը Charles Dickens-ի, որովհետև չեմ ուզեցել իմանամ, թե ով է իրականում կերպարը, միայն անունն է ինձ հետաքրքիր եղել. David Copperfield-ը աջպարության համար շատ մեծ ներդրում ունի, ու այն ընթացքում, երբ որ նա այդ հերոսահաղորդումները արել էր, բավականին մեծ զարգացում էր ապրել աջպարությունը. Այդ տարիներին աջպարությունը բավականին ոչ զարգացած էր եւ նա նոր փուլ բերեց այդ հաղորդումների շնորհիվ։ Աջպարությունը այսպես է, ինքը ներկայացնում գիտության ուժով մի բան, մի երևույթ, մի բան ցույց տալիս, որի մասին մարդիկ չգիտեն, ասենք, բայց գիտնականները գիտեն, ինքը ցույց է տալի, որ ինքը հանրայնացնի, մարդիկ իմանան, դա հնարավոր է փաստորեն, էլի, ասենք, այսօրվա գիտության մակարդակով դա հնարավոր է, դա օգնում է հանրայնացմանը։ Տեսեք, գիտությունը օգնում է աճպարարությանը, որ ինքը ցույց տա մի անհասկանալի երևույթ, անհասկանալի բան, բայց իրականում ինքը օգտագործում է գիտության ռեսուրսը, որ կարողանում է այդպիսի բան անել։ 16 տարեկանում Դեյվիդը Նյու Յորքի համալսարանի ուսանողներին սովորեցնում էր մոգության արվեստի գաղտնիքները։ Հենց այդ ժամանակ էլ նա իր համար ընտրեց իր համահիճ ու գրավչական կեղծանունը Copperfield, որն ընդամենը կարճ ժամանակից դարձավ հայտնի ու սպասված անուն։ Հմայության գաղտնիքներով տարված ուսանողը շուտով թողնում է համալսարանական կրթությունն ու սկսում փնտրել իլյուզիոնիստի աշխատանք։ Եվ քանի որ 1974 թվականին մյուզիկլում նրան վստահված էր գլխավոր դերերից մեկը, աշխատանքի փնտրտուքը երկար չտևեց։ 1978 թվականին Copperfield-ը թատրոնի բեմից տեղափոխվեց հեռուստատեսություն։ Մեկ տարի անց 1979 թվականին մի փոքրիկ դերակատարման հանդես եկավ նաև Սարսափի գնացք ֆիլմում։ Copperfield-ը աշխարի լավագույն իլյուզիոնիստներից մեկն է։ Դա ոչ մեկը չի կարա շահարկի։ Նա և մոգության գագաթնակետն է, և իլյուզիայի տարբեր ժանրերի մասնագետ է։ Եվ իզուր չէ, որ բոլորը, երբ ասում են իլյուզիա, ասում են Copperfield։ Բարեբախտաբար իմ ընտանիքի բոլոր անդամները մինչև առ այսօր աշխատում են Copperfield-ի հետ։ Օրինակ, իմ թոռնիկը Copperfield-ը ամեն տարի Մայամիում եւ Վաշինգտոնում հրավիրում է մերոնց իլյուզիոնիստներին, որպիսի իր ծրագրում ելույթներ ունենան։ Արդյոք դա բարձրալի լավ բան չէ։ Իհարկե լավ բան է։ Հավանաբար քչերը գիտեն, որ Copperfield-ն իր կեղծանունը վերցրել է Charles Dickens-ի David Copperfield-ի կյանքի պատմությունը ինքնակենսագրական վեպից։ Copperfield-ը հայտնի է եղել նաև Դավինո կեղծանվամբ, որով հանդես է եկել կյանքի ավելի վաղ տարիներին։ Թերևս նույնը կլինի պատասխանը, եթե շատերին ուղղվի այս հարցը. ով է մեր ժամանակների մեծագույն իլյուզիոնիստը։ David Copperfield. Անցյալ դարում մեծ հայտնիություն ու ճանաչում ձեռք բերած մոգը կարծես թե մինչ այսօր չի ուզում զիջել իր տեղը ոչ ոքի։ Փառքի այս ճանապարհն ու վերջնարդյունքը բնականաբար հաճելի ու ցանկալի է, բայց այն ըստ էության Copperfield-ին տրվել է տարիների տաժանակիր աշխատանքի ու մեծ ջանքի շնորհիվ։ Այդ օրերին ես հիշում եմ, մենք սպասում էինք երբ էին լույսը տալու, դե լույսը հովարային անջատումներով էր, դաթարներով էր, դե մաման վազում էր լվացք անելու երեխեքը կամ հարևաններում մոտ, որ լույս կար, լևի։ Հավաքվում էին այդտեղ ու նայում էին կամ Սանտա Բարբարա կամ Դեյվիդ Կոպերֆիլդի այդ կտորները, որոնք որ ֆանտաստիկ էին, ու ես երբեմն չէի հասցնում մատս դնեի այդ բանի խաղաթղթի վրա, որ ասում էր մատը դրեք, ես կբացեմ ձեր հենց ձեր ընտրած խաղակարտը, եւ մյուս շապատ էլի սպասում էի, որ այդ թողարկումը լինի ու ես հասցնեմ մատս դնեմ։ Arch Mission հիմնադրամը հայտնի հրաշագործի հետ մշակել է մի ծրագիր՝ լուսին ուղարկել երկրի եւ երկրային քաղաքակրթության մասին տվյալներ միլիարդավոր տարիներ դրանք պահպանելու համար։ Սկավառակներում ներառված են եղել նաեւ արխիվներ հայտնի իլյուզիոնիստի հնարքների բացահայտումներով։
Միայն կարդալու համար նախատեսված այդ հատուկ սկավառակները պատրաստված են եղել նիկելից։ Ունեցել են 25 շերտ, որից յուրաքանչյուր շերտը ունակ է եղել պարունակել մեծ քանակությամբ տեղեկատվություն։ Այն կազմել է մոտավորապես 60,000 էջ, ընթերցել հնարավոր է միայն մինչև 200 անգամ օպտիկական խոշորացմամբ։ Տվյալների մեջ հատուկ պահոցներում թաքնված են Դեյվիդ Կոպերֆիլդի գաղտնիքները, որոնք բացատրում են նրա պատրանքների արվեստն ու տեսությունը։ Ենթադրվում է, որ այս տվյալները կկարողանան կարդալ ապագա սերունդները կամ նույնիսկ այլ քաղաքակրթությունների ներկայացուցիչները։ Փարիզ Մաչ ամսագրում տպագրվում է մի հոդված, որտեղ հոդվածի հեղինակը մեղադրում է Դեյվիդ Կոպերֆիլդին Կլաուդիա Շիֆերի հետ կեղծ իրավեպ սարքելու մեջ։ Հոդվածի հեղինակը պնդում է, որ աճպարարը շատ մեծ գումար է վճարել Շիֆերին իր հարսնացուի դերը խաղալու համար։ Դեյվիդ Կոպերֆիլդը չէր սիրում հանրայնացնել իր անձնական կյանքը։ Սիրավեպերից հայտնի են Կլաուդիա Շիֆերի հետ ունեցած հարաբերությունները։ Կլաուդիա Շիֆերն ու Կոպերֆիլդն ամուսնացել են 1993 թվականին, բաժանվել 1999 թվականին։ Շատերն են պնդում, որ այս ամուսնությունը եղել է շինծու։ Ասում են, Կոպերֆիլդը տեսնելով, որ իր համբավը նվազել է եւ այլևս սկսել է քիչ հետաքրքրություն առաջացնել մարդկանց շրջանում, մեծ գումարների դիմաց իր հարսնացուի դերը տվել է Կլաուդիային։ Այդ մասին լրագրողները հանրությանը ներկայացրել են մի պայմանագիր, որտեղ նշված է եղել Կլաուդիա Շիֆերի կողմից ընդունված պարտավորությունը ամենուր երևալ նրա հարսնացուի դերում։ Սակայն Կլաուդիան եւ Դեյվիդը հայտարարել են, որ այդ համաձայնագիրը կեղծված է։ Եվ նույնիսկ ամուսնությունը Դեյվիդ Կոպերֆիլդի Կլաուդիա Շիֆերի հետ դա նույնիսկ շոու էր, որը որ անուն ձեռք բերելու, անուն բարձրացնելու մի պատմություն էր։ Ես չեմ հավատում, որ այդտեղ սեր ա եղել, սերիներ հաստատ իրանք իրար հետ կմնան, բայց դա էլ աշխատում, նորից կրկնվում եմ, նորից ասում եմ, որ դա աշխատանք է, որը կատարվել է, շոու բիզնես։ Շիկահեր գերմանացի մոդելի հետ Կոպերֆիլդի ունեցած հարաբերություններն անընդհատ հայտնվում էին մարդկանց ուշադրության կենտրոնում։ Մեծ ճանաչում վայելող աճպարարին տպագիր հրապարակումների առաջին էջեր վերադարձնելու համար նրա մենեջերն այնուամենայնիվ պայմանագիր էր կնքել Կլաուդիա Շիֆերի գովազդով զբաղվող հատուկ ընկերության հետ։ Ըստ այդ պայմանագրի Շիֆերը $250,000 դիմաց պետք է խաղար Կոպերֆիլդի հարսնացուի դերը, իսկ իլյուզիոնիստը բացի համաձայնեցված գումարի տարեկան վճարումից որպես բոնուս պարբերաբար իր այսպես կոչված սիրելիին պարտավորվում էր տալ բազմաթիվ նվերներ, այդ թվում զարդեր ու ծաղիկներ, որոնք նույնպես պետք է ցուցադրվեին։ Միակ բանը, որ չէր կարողանել շիկահեր հմայճ Կլավդիան այս կեղծ հարաբերություններում այն էր, որ նրան արգելված էր այլ տղամարդկանց հետ հայտնվել հանրության առջև։ Դեյվիդ Կոպերֆիլդը երկրորդ անգամ ամուսնացել է Ամբրե Ֆրիսկի հետ։ Լուրեր էին տարածվում, որ նա 2010 թվականին Քլոե Գոսելենից ունեցել է աղջիկ, որին անվանել են Սկայ։ Այս մասին լուրը երկար ժամանակ նա ոչ երգում էր, ոչ հաստատում։ 90-ականներն էր, չէ՞, եթե չեմ սխալվում, Կոպերֆիլդը ինքը արեց անհնարին է ու արեց հետաքրքիր մի բան, որ աշխարհում ինքը դարձավ հայտնի։ Ես այդ շրջանում իր կնոջ հետ էի շատ մոտիկ, Կլաուդիա Շիֆերի, մոտիկություն ունեինք, հետո որ ինձնից արդեն յանտվել, բաժանվեց, արդեն սիրա վեպ սկսվեց Դեյվիդ Կոպերֆիլդի հետ, երևի դա էլ էր ֆոկուս, հա, այսպես ասենք, լավ, ինչ կատակում եմ ճիշտ ասած, բայց ամեն դեպքում նրա հարցները մինչև այսօր ինչու չէ, չկա ինչ-որ մեկը, որ անի։ Ինչ-որ չգիտեմ, գովաստ կհնչի թե չէ, բայց ամեն դեպքում Կոպերֆիլդի ոգեշնչվելով այդ արվեստին, իր Երևանի պետական կամերային թատրոնը մի հատ ներկայացում ստեղծեց, տեղակեք երևի, կոչվում է ասոցի Դավիթ Կոպերֆիլդ, ու հիմնականում բոլոր հնարքները, որը անում էր Դեյվիդ Կոպերֆիլդը, նույն հնարքները նաև կամերային թատրոնի բեմում, հենց այսօր էլի կա, ժամանակին ճիշտ է, մենք էինք խաղում այդ ներկայացման մեջ, հետո ոնց որ սերնդափոխություն եղավ, հենց կտրելու կերպարում, որ կտրում են, ես էի ու որպես հանդիսատես խաղում էի, ինքը ինտերակտիվ կապ կա հանդիսատեսի հետ, և իբր դերը որպես հանդիսատես, բայց երկու ընկեր իրանք ներգրաված էին որպես դերասան ներկայացման մեջ։ Մի խոսքով այդ նույն հնարքները, այսինքն փաստորեն պարզվում է, որ կարող են անել բոլորը։
մարդկանց զգալի մասը հիացած էր Կոպերֆիլդի հնարքներով ու մոգության ուժով, իսկ ոմանք էլ նրան համարում էին ամենասովորական խաբեբա և մանիպուլյատոր, ով շահագործում է դյուրահավատ մարդկանց զգացմունքները և դրանց միջոցով մեծ գումարներ աշխատում։ Ներկայացման մեջ կա նաև մի հատ տեքստ, շատ խնդալու, ասում է Դեյվիդ Կոպերֆիլդ ինչ բան էլի, ինչ ֆոկուսնիկ, ֆոկուսնիկը մեր տեղացի իշխանություններն էին այն ժամանակ, որ օրը ցերեկը ժողովրդի աչքի առաջ Լենինի արձանը անդասին։ Պատ անցնում, մենք էլ կարող ենք պատ անցնենք։ Մի խոսքով չէ, բայց իրականում շատ հետաքրքիր, հիմա ներկայացման գովազ չեն, չի, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր ներկայացում է։ Ի տարբերություն Կոպերֆիլդի օգնականների, ես այս ներկայացման մեջ գիտեմ ֆոկուսները ինչպես է տեղի ունենում, գիտեմ, որ Կոպերֆիլդի մոտ իր օգնականները ընդհանրապես չեն իմացել, ինչպես է տեղի ունենում ֆոկուսները, իրանք չեն ունեցել այդ կրթությունը և դա եղել է Կոպերֆիլդի կամքով, որպեսզի ոչ մեկ չի իմանա, ինչպես է տեղի ունենում ֆոկուսները, այլ միայն այն մարդիկ, ովքեր մասնակցել են ստեղծման արարողությանը, հա, այսպես ասեմ։ Նաև Արա Երնջակյանը մեզ վերել և ցույց է տվել Տոմս, որ ինքը 1997 թվականին Ռուսաստանում գտնվել է Կոպերֆիլդի շոու ծրագրին, որից հետո Կոպերֆիլդը ստորագրել է, հատուկ տոմս է եղել, Արա Երնջակյանի մոտ խոսք ենք տվել, որ բացահայտումներ չենք անելու, և ասեմ ավելին, մեր բեմը, քանի որ փոքր է, շեֆը միշտ ասել է, որ երբ որ ինքը 97 թվականին գտնվել է այնտեղ, դահլիճը եղել է շատ մեծ, և այդ խաբելու համար դահլիճը երբ որ մեծ է, դու այդտեղ մեծ շահ ունես, բայց քանի որ կոպիտ ասած մեր մոտ հանդիսատեսը համարյա թե բեմին կպած է նստած, ինքը կարող է ամեն մանրուկ տեսնել, և այդ առումով մեր համար ավելի դժվար է եղել իրականացնել այդ ֆոկուսները, շատ-շատ ենք տանջվել, բայց մեծ բավականություն ենք ստացել։ 2000-ականներին, երբ մարեց հետաքրքրությունը Կոպերֆիլդի անձի հանդեպ, քիչ-քիչ սկսեցին խոսել նրա բանեցրած տեխնիկական միջոցների մասին, պարզելով, որ դրանք եղել են մանրակրկիտ հաշվարկների ու օպտիկական պատրանքների արդյունք։ Թեև նրա կատարած հնարքներից ընդամենը մի քանիսն են մինչև վերջ բացահայտվել, մնացածը շարունակում են գաղտնիք մնալ և գտնվում են բազմաթիվ մաթեմատիկոսների, ֆիզիկոսների, իլյուզիոնիստների ուշադրության կենտրոնում։ Այնուամենայնիվ, շատերը նրան համարում են մանիպուլյատոր և մեծ խաբեբա, ով մոլորեցրել է հազարավոր դյուրահավատ մարդկանց։ Կոպերֆիլդի հետ աշխատում է մոտավորապես 300 հոգի։ Իր ամբողջ, ասենք, ստեղծագործականը, գիտնականները, հա, բանվորները, իր պատրաստող, հնարքները պատրաստողները, հա, և այդ մարդիկ օգտագործվում են հայց այդ հնարքների մեջ, նկարահանող խումբը, հա, որտեղ դրանք հենց ուրեմն պատահական մարդիկ չեն, պատահական օպերատորներ չեն, իրենք արդեն մասնագիտացված են հենց հատուկ այդ հնարքների համար, հա։ Դիմացի շարքը, որ նստած են 30-40 հոգի, դա իր մարդիկ են նստած դիմացի շարքում, որովհետև դիմացի շարքից այն ռակուրսում, որտեղ որ իրենք են նստած, այդտեղից երևում է ամբողջ գաղտնիքը, թե ինչպես է դա կատարվում։ Իրենից հետո արդեն այն, որ նստած են սովորական մարդիկ, որոնք որ այդ ռակուրսից չեն տեսնում գաղտնիքը ինչ է կատարվում։ Իլյուզիանիստների մոտ է իրանք հիպնոսով իրանք վերցնում են քեզ, արդեն իրանց տիրապետության տակ ու արդեն սկսում են ձեր գիտակցության հետ խաղալ։ Հիպնոսը շատ կարևոր դեր ունի և հետո արդեն վիդեո հնարքներ էր ընդեղ, լուսային հնարքներ էր, որը որ այդ ժամանակ ես չէի հասկանում, հետո արդեն մասնակցության բերումով հասկանում ես, որ շիրմաներ կան, լույսեր կան, չգիտեմ, մոնտաժ կա ի վերջո, վիդեո մոնտաժի տրյուկերը կան, որը որ մենք այն ժամանակ չէինք հասկանում ու այդպես իրանով տարված գնում էինք ու հիանում էինք։ Մարդը միշտ էլ ներքին մղում ունի հավատալու մոգությանն ու հրաշքին, գերբնականին ու արտասովորին, քանի որ առանց հրաշքին հավատալու մեր կյանքն անիմաստ ու ձանձրալի կլիներ։ Այդ պատճառով էլ մարդկությանը միշտ հետաքրքրում են ֆանտաստիկ ժանրի գրքերն ու ֆիլմերը, նույնիսկ եթե դրանց բովանդակությունը երբեմն հակասում է տրամաբանությանը։ Եվ այս հետաքրքրասիրությամբ վարվող մարդկությունն ասես բաժանվել է երկու մասի՝ հրաշքով հիացողների և վարակույրը բարձրացնողների, հրաշքը մատուցողների։ Այստեղ դարձյալ գործում է ընդրության ազատ իրավունքը՝ հավատալ հրաշքին ու հիանալ, թե բացահայտել խորհրդավորը այն զրկելով գերբնականի կնիքից։
1983 թվականին հեռուստատեսային ուղիղ եթերում Կոպերֆիլդի կատարած հնարքի հետևանքում անհետացավ աշխարհահռչակ ազատության քանդակը։ Շոուի ընթացքում հանդիսատեսն ու հեռուստատեսային խումբը տեղակայվել է ազատության կղզուց որոշ հեռավորության վրա գտնվող հարթակի վրա, որը ծառայել է որպես բեմ։ Եվ երբ Կոպերֆիլդը բարձրացրել է վարակույրը, լույսերը փայլատակել են, ցույց տալով, որ արձանն անհետացել է։ Միշտ դեռ հնարքի պատասխանը թաքնված է եղել պտտվող հարթակի և գրագետ լուսավորության մեջ։ 1984 թվականին Կոպերֆիլդի ստեղծագործական կենսագրությունը համալրվեց ևս մեկ հնարքով։ Այդ տարին աթորավ Արիզոնայի Գրանդ Կանյոնով։ Փորձնական թռիչքից հետո լևիտացիան դարձավ հրաշագործի ելույթների անբաժանելի մասը։ Հատկանշական է, որ բեմում Կոպերֆիլդը բազմիցս թռչում էր պտտվող օղակների միջով և հայտնվում ապակեղ խորանարդի մեջ, փորձելով ապացուցել, որ խոսքը մոգության մասին է, այլ ոչ թե այն պարանների, որոնց վրա իբր կախել են իլյուզիոնիստին։ Իսկ թերահավատները կարծում են, որ Կոպերֆիլդը կախված է եղել հատուկ կռունկից 1 մմ-ից պակաս տրամագծով հատուկ բարակ մալուխներից, որոնք կարող են դիմակայել մինչև 100 կիլոգրամ բեռի և անզեն աչքով տեսանելի չեն։ Իմ համար ամենատպավորիչ իրար հնարքը եղել է թռնելու ֆոկուսը։ Ես երբ որ առաջի անգամ դա տեսել եմ, այն օղակները, որ անցկացնում են, ասել եմ, վաու, էս ինչ անում, ոնց է կարողանում թռնել։ Ու էլի եկել այն միտքը, որ հա, երևի էստեղից կապած է, իդեպ մենք ունենք այդ թռնելու ֆոկուսը մեր ներկայացման մեջ, որ հետո էլի հանդիսատեսը սխալ ասում է, որ մենք գիտենք սրա բացահայտումը, բայց այդ այն բացահայտումը չի, որը եղել է Կոպերֆիլդի մոտ։ Մենք լրիվ այլ կերպ ենք դա ներկայացնում։ Ինձ գիտեք իլյուզիոնիստների որ ձևն է դուր գալիս։ Որ մարդ այդ սարեր են անհետանում, ինքնաթիռներ, ես դա չեմ սիրում իմիջիայլոց։ Կոպերֆիլդը դա անում է, դա իմ կարծիքով դա հեռուստատեսային շոուներ են։ Դա թո լինի, դա ընդունված է, ժողովուրդը սիրում է, հիմա սիրում է աղմակալի դեպքեր և այլը։ Բայց նրա մեծությունը իմ ըստ իս նրանում է, որ նա նաև փառահեղ իլյուզիոնիստ է։ Նրա մատները նա կարող է մի հատ չամադանչիկ վերցնել և 3 ժամ զբաղացնել ամբողջ դահլիճը։ Այ եթե այդ հիմքը կա իլյուզիոնիստի մոտ, նա կարող է նաև անցնել շոուների և հարմարվել տվյալ ժամանակաշրջանի մաշիներիայի, իրողությանը, համակարգին։ Նա ամեն ինչ ունի։ Իրականում մարդը կարող է թռչել, դրա մասին ես առաջին անգամ լսեցի պատերազմի ժամանակ, այդ երկրաշարժի ժամանակ, որ խումբ եկավ Հնդկաստանից բան, ու չնայած մինչդեռ էլ գիտեի, որ կա այդպիսի երևույթ, մարդը կարող է թռչել առանց որևէ միջոց օգտագործելու, որպես այո, ֆիզիկոս ես ունեմ դրա մոտավոր ենթադրական տարբերակը, բացատրությունը, որ հնարավոր է, որ մարդը գեներացնի այնպիսի դաշտ, այնպիսի ալիքներ, որ գրավիտացիոն դաշտին ճնշի ու ինքը կարողանա բարձրանալ վերև, չգիտեմ, կամ դաշտին ճնշի, կամ իր մարմնին հաղորդի ինչ-որ հատկանիշներ, որի շնորհիվ ինքը բարձրանա վերև, այսինքն այդ գրավիտացիոն դաշտի դեմ պայքարի։ Դեյվիդ Կոպերֆիլդի մեկ այլ կարևոր հնարքներից է եղել 1986 թվականին չինական մեծ պատի միջով քայլելը։ Իսկ ինչ էր կատարվել ըստ էության։ Պատի մոտ հատուկ վրան էր կանգնեցվել, որի մեջ մտել էր հրաշագործը։ Դրսի հանդիսատեսի համար նախատեսված վրանի պատերին ստվերների տեսքով շարժումներ էին նախագծվել, որոնք իբր ստեղծել էր հենց ինքը, Կոպերֆիլդը, մինչև պատի մեջ մտնելը։ Անհետանալու պահին թաքնվել էր վրանի հատակին հատուկ պատրաստված գաղտնի խցիկում, որտեղից էլ հետո սողալով դուրս էր եկել ու զարմացրել դիտողներին, տպավորություն ստեղծելով, թե անցել է պատի միջով։ Կոպերֆիլդը 2 անգամ մեղադրվել է այլասերության մեջ։ 2007 թվականին նախկին Միս Վաշինգտոն Լեյսի Քերոլը հայտնել է, որ Կոպերֆիլդը բռնաբարել է իրեն անմիջապես գեղեցկության մրցույթից հետո։ Ավելի քան 2 տարի Կոպերֆիլդի ընտանիքը պաշտպանում էր Դեյվիդի բարի անունը, և դատարանն ի վերջո հանցագործության համար ծանրակշիռ ապացույց այդպես էլ չգտավ։ Դեյվիդ Կոպերֆիլդը խաղացել է ռեժիսոր Դոն Սկարդինոյի հայտնի անհավանական Բերտ ու Անդերստոունը կատակերգության մեջ, մարմնավորելով ինքն իրեն Դեյվիդ Կոպերֆիլդին։ Այս ֆիլմի համար նա կիսվել է աջպարարական հնարքների ու նրբությունների մասին, որոշակի տեղեկությամբ
Հատուկ համաձայնագիր կնքելով, որ այն պետք է գաղտնի մնա և երբեք չբացահայտվի։ Ի ուրախություն ինձ ու ի ուրախություն շատերի, Կոպերֆիլդը որոշել է հետ վերադառնալ, որովհետև 2024 թվականին խոստացել է, որ վերացնելու է Լուսինը, ոնց վերացրեց ազատության արձանը։ Այդ փաստին շատ ոգևորել, որովհետև ես մտածում եմ, որ այլևս չի զբաղվել աճպարարությամբ։ Ես անձամբ Կոպերֆիլդով շատ փոքր ժամանակվանից եմ հետաքրքրվել, որովհետև աճպարարությունը ինձ էլ է հետաքրքրել, չգիտեմ, մի վիդեո, այսպես ասած, աճպարարություն կա, որը առաջինը ինքն է արել, չգիտեմ, համաստեղության նշաններով աճպարարությունը տեսել եք, որ ինքը տելեպաթիա է համարվում, որ ասում է պահիր մտքումդ ինչ-որ թիվ, հետո հաշվիր, ու այսպես ինքը գուշակում է, թե որ համաստեղության նշանի վրա ես դու կանգնած։ Ես այդ փոքր ժամանակ եմ տեսել հեռուստացույցով, երբ որ ցույց էին տալիս, ու տենց ես ապշել էի, որովհետև փաստորեն ստացվել էր այն համաստեղության նշանը, որի վրա որ ես կանգնել էի, ու այդ ժամանակվանից տենց հետաքրքրել էր Կոպերֆիլդը ինձ։ 90-ականների վերջերին Կոպերֆիլդը ստեղծեց Magic Underground ռեստորանի գաղափարը։ Դրանցից մեկը նախատեսվում էր բացել Ֆլորիդայի Դիսնելենդում, իսկ մյուսը Նյու Յորքում, Times Square-ում։ Ենթադրվում էր, որ այս ռեստորաններում չպետք է լինեն մատուցողներ, պատվիրված ուտելիքը պետք է հայտնվեր սեղանին, վերևից, առանց մարդու մասնակցության։ Կոպերֆիլդն իր տաղանդները, հմտություններն ու ճկուն միտքն օգտագործել է բիզնեսում, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ նա արագ կողմնորոշվող է։ Լավ է հասկանում, ինչ է պետք հասարակությանը։ Հաշվի է առնում մարդու ներքին, ոչ այնքան երևացող նախասիրություններն ու ցանկությունները, և զբաղված է ընդամենը այդ ցանկությունների բավարարմամբ։ Դեյվիդ Կոպերֆիլդը ինձ թվում է աշխարհում այնպես իրան նման երկրորդը չկա, որտեղ հենց իր այդ մասշտաբային լինելու պատճառով, այսինքն այնպիսի բաներ անում մարդկանց աչքի առաջ, այնպիսի այնպես մեծ, չգիտեմ, արցանա վերածվում պատի միջով անցնում, որ չգիտեմ, աշխարհում երկրորդ մեկը կլինի, որ այդպես կան, իսկ որ փորձենք մենք բացահայտենք, թե ինքը դա ինչպես է արել, ինչքան է փորձենք, մեկ ամիջը վերջ չեն կարողացել, այն ինչ-որ հանդիսատեսը տեսնում է վերջնական արդյունք բեմում, դա արդեն նույնն է տեսնում, ինչ-որ Դեյվիդ Կոպերֆիլդի մոտ, բայց մեր արդեն մեր մեթոդներով, այդ դա արդեն ներքին մեր թատրոնի աշխատանքն է եղել, թե դերասանների հետ կապված, թե բեմի հետևում աշխատող մարդկանց հետ, ովքեր պատրաստել են այդ գործիքները, որ միջոցով մենք կատարում ենք հնարքները։ Բացի հեռուստատեսային և այլ շոուներից, Դեյվիդ Կոպերֆիլդն ակտիվ է նաև համացանցում, հատկապես Facebook-ում և Instagram-ում, որտեղ հաճախակի կատարվող գրառումներից պարզ է դառնում, որ հայտնի աճպարար իլյուզիոնիստը վարում է նաև շատ ակտիվ բարեգործական գործունեություն, մշտապես կանգնելով կարիքավորների կողքին։ Նրա կատարած բարեգործությունները ոչ միայն ֆինանսական են, այլ նաև հոգեբանական։ Կոպերֆիլդն օգնում է շատ հաշմանդամների զարգացնել ձեռքերի ճարտարությունը։ Երբ ես փոքր էի, իրականում այդ սովորական լավ խաղակարտերից չունեի, ես վերցնում էի սպիտակ թղթեր, փորձում էի այդ ժամանակ հնարքներ ցույց տալ։ Այդ ժամանակ ինձ օգնում էր երևակայությունը։ Երբ որ ես երևակայում էի, որ այստեղ կան խաղակարտեր, այստեղ հայտնում էին խաղակարտեր։ Երբ որ երևակայում էի, որ այստեղ կան խաղակարտեր, այստեղ հայտնում էին խաղակարտեր, բայց ոչ թե 1, 2, այլ բոլոր խաղակարտեր, սկզբից մինչև վերջ, արդեն հայտնում են։ Բայց գիտեք, այն նույն փոքր ժամանակ ես չէի սիրում այս կապույտ խաղակարտերը, այդ ժամանակ ես վերցնում ու իրանց դարձնում էի կարմիր, ոչ թե 1, 2 խաղակարտերի դարձնում կարմիր, այդ սկզբից մինչև վերջ բոլոր խաղակարտերը արդեն կարմիր էին։ Որ խնդրեմ, միտեղ կասեք ստոպ, այստեղ այս խաղակարտը տեսեք, հիշեք, դուք ընտրել եք սրտի 2, և բոլոր խաղակարտերը արդեն սկզբից մինչև վերջ արդեն դարձել են սրտի 2, բայց հիշում ենք, չէ, որ այս ամեն ինչը մեր մոտ ուղղակի երևակայության խաղ էր, ու բոլոր խաղակարտերը այստեղ սպիտակ էին։ Դեյվիդ Կոպերֆիլդին շատ անգամ մեղադրել են հետախուզական ծառայությունների հետ գաղտնի համագործակցելու մեջ, որոնց նա կարող էր օգտակար լինել որպես անհետացումն ու աննկատելիությունը լավագույն կերպով բացահայտող մարդ, սակայն դատախազներն այս արդիվ չեն կարողացել ներկայացնել գոնե մեկ հստակ փաստ։ Շատերին թվում էր, որ Փարքի խամրելուն զուգընթաց Դեյվիդ Կոպերֆիլդը կթողնի աճպարարական արվեստն ու ընտանիքի հետ իր կյանքն ու հանգիստը կվայելի կուտակած հարստության մեջ, սակայն դա այդքան էլ այդպես չի։
Թեև աշխարհը հրճակ աճպարարն ապրում է շքեղության մեջ, սակայն չի դադարում զբաղվել իր գործով ու ցուցադրել հետաքրքիր ու մինչ օրս չհնացող իր ներկայացումները։ Հիմնականում աշխատում է Լաս Վեգասի հայտնի MGM Grand հյուրանոց խաղատանը, որտեղ օրական ներկայացնում է 2-ից 3 շոու կամ համերգային ծրագիր։ Դեյվիդ Կոպերֆիլդը հիմնել է նաև պատրանքների սեփական թանգարանը, ունի նախասիրություն հնաոճ իրեր հավաքելու։ Առաջին աշխարհն է, որը ունեցել է ամենաթանկ հոնարարը։ Տարին աշխատել է 70 միլիոն դոլար։ Դա բավականին մեծ թիվ է։ Եվ առաջին աշխարհն է, որ ունի այդպիսի մեծ հարստություն, եւ առաջին աշխարհն է աշխարհում, որը ունեցել է բավականին շատ հյուրախաղեր աշխարհով մեկ։ Ամենաշատը ինքնը հյուրախաղերով հանդես եկել աշխարհում։ Առաջին աշպարարն է, որը ունի իր սեփական աշպարարության թանգարանը, հա, որտեղ ներկայացված են ամեն դարաշրջանի աշպարարների հնարքները իրենց ուրեմն գործիքներով եւ այնչու իրենք շատ թանկ ուրեմն թանգարան է ինքը, եւ դրա հետ միասին ամենա էլի նորից եմ կրկնում, ամենաառաջին մոգական ուրեմն գրադարանը նորից Դեյվիդ Կոպերֆիլդի մոտ է, որը ուրեմն գալիս են մարդիկ, տոմս են գնում, մտնում են եւ որպես թանգարան, ասենք մտնում են ուրեմն նկարիչների թանգարանը, հա, այդ նույն ձևով մտնում են եւ նայում են ասենք աշխարհաների հնարքները, գործիքները, թե ինչպեսի գործիքներ են օգտագործել այն թվականներին դարեր առաջ, հա, աշխարհաները։ Դեյվիդ Կոպերֆիլդին հաջողվեց թռչել Գրանդ Կանյոնի վրայով, մի քանի րոպե մնալ օդում, փախչել իր ժամանակին ապացուցված ու հուսալի բանտից, Ալկատրասից։ Մեծ հրաշագործը նաև ուղևորվեց Բերմունդյան Երանկյունի, ցածք կատարեց Նիագարայի ջրվեժից, կարողացավ գոյատևել կրակի իրական սյունակում։ Այս եւ այլ բազում անհավատալի հնարքները միասին ստեղծեցին Կոպերֆիլդի համաշխարային հռչակ եւ ժողովրդականություն վայելող խորհրդավոր կերպարը։ Նա 11 անգամ գրանցվել է Գինեսի գրքում, ինչպես մարդկային ուժերից վեր հնարքներ կատարելու համար, այնպես էլ որպես ամենաբարձր վարձատրվող ու ամենահարուստ աճպարար։ Ունի 4 հարկանի հսկայական Նյու Յորքյան պենթհաուս, բայց հիմնականում բնակվում է Բահամյան կղզիներում, որտեղ նա ունի իր սեփական կղզին։ Այժմ Դեյվիդ Կոպերֆիլդը կնոջ է, վինամյատս դեռ հետ ապրում է Բահամյան կղզիներում գտնվող իր սեփական կղզում։ Կոպերֆիլդը եղել եւ մնացել է աշխարհի ամենահետաքրքիր ու չբացահայտված անհատականություններից մեկը, որի կատարած հնարքներն ուսումնասիրվում են մինչև հիմա, հայտնվելով բազմաթիվ մաթեմատիկոսների եւ ֆիզիկոսների ուշադրության կենտրոնում։ Նրա կյանքը մոգական ու խորհրդավոր էր, ինչպես իր էությունն ու սիրելի աշխատանքը։ Բաց մի թողեք կյանքի կախարդանքը վայելելու ձեզ տրված հնարավորությունը։ Իսկ մենք դեռ կհանդիպենք նոր բացահայտումներով ու փաստերով։ Առայժմ